What is this? What is this? What is this? Մենք եթե կարելի է, եթե դեմ չեք գել, մենք լայվի մեջ ենք։ Հա։ Էս մեր հրաշալի գնելը, մեր հրամանատարը, որ միասին, բոլորս միասին եկել ենք։ Մեկել ենք այցելության մեր ազնիվին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էսի, դարելա համացանցի, ընդունես բեջ բետը աստղ։ Դրանում պես։ Ես ձեր թույլ տվությամբ իմ առաքելությունը կատարեմ, որից հետո կկատարեմ։ Անջատի մի վարկան։ Ահա դու դուրս ես։ Չէ, չեմ կարող անջատեմ։ Ոչինչ, թողնա։ Ոչինչ, ոչինչ։ Ես պահես։ Ասիլ ջան, ուրեմն մենք գիտենք ձեր պատմությունը, մենք ինչքանով գիտենք, կարող մի փոքր ավել, մի փոքր պակաս որոշակյորեն գիտենք ու երբ որ իմացա, որ մի փոքրիկ տարիք կա ձեր կողքին լինելու ուշադրություն դարձնելու, շտապեցինք գալ եւ չգիտեմ մեր Անուշ ախպերները հետո իրենց ամելիքը կանեն, ես իմը ուզում եմ այս լավ մարդկանց կողմից մեծ հավաքին տանի Կանադայից եւ Ամերիկայից։ Ուղարկել են վիրավոր ընտանիքների, կարգավոր ընտանիքների, զովածների ընտանիքներին ուղարկել են գումար եւ հերթական է որպես եւ մասնակից պատերազմի եւ ցավոք այն որ ասում են ձեր աշկերին շատ-շատ բաներ են տեսել, այսօր էլ ապրում եք սենց մի քիչ ոչ բարվոք վիճակում, հնարավոր է, այսինքն ոչ թե հնարավոր, այլ համոզված եմ այս փոքրիկ գումարը ինչ-որ խնդիր կլուծի։ Ուզում եմ լայվի միջոցով այն բոլոր աշխատանքները, որտեղ այսօր սարս գիտենք ինչեր է կատարվում համացանցում, մարդիկ սկսել են զինվորի կամ եւ այլ զովացի գումար ուտել, ես առաջին իսկ օրից, ինչպես մեր հրազանց գնելը, ամենջամենք բացահայտ, որպեսզի ոչ մեկի մոտ կասկածնին, լավ գումար էի ուղարկել, բայց գումարը ուր գնաց։ Միակ լուծումը դրա հարցերի պատասխանը լայվն է, դրա համար մեծ հավաքի ընտանիքի Կանադայից եւ Ամերիկայից իրենց կողմից ուղարկված $200 հանձնում եմ ձեզ։ Էս է իմ առաքելությունը։ Շատ շնորհակալություն։ Այսքան բան, բանը կա։ Շատ շնորհակալություն մարդկանց, ովքեր որ օգնել են։ Իսկապես շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն բոլոր մեր հայրենիքին, որ կարողանում են այս ծանր օրերին, գիտենք որ այս համաճարակը իրաց վրա է շատ ծանր անդրադառնում, կարողանում են աջակից լինել իրենց ախպերներին, քույրերին, իրենց գործը պատվող են կատարում, իրենք են իրենց մասով դիմիջառում։ Շնորհակալություն եւ թող աստղ համոզված լինեմ, որ ազնիվը այն արժանիներից մեկն է ու ամենաարժանիներից մեկն է։ Ինչքան էլ որ ծանր փորձություններ անցավ ինքը, բայց մինչեւ այդ փորձությունները ազնիվը հասցրել է 2-3 օրվա մեջ 70-ից ավել վիրավորների օգնի, հրկի եւ տեղափոխի հոսպիտալ։ Ազնիվը այդ աղջիկն է, ազնիվը երեխա բախտից, երեխա ջահել աղջիկ եղած ժամանակվանից, մասնակցել է Արցախյան պատերազմին, այնուհետև ապրիլյանին ենք պենք հանդիպել եւ ապրիլյանից ազնիվը ընդգրկվել է մեր ջոկատում եւ փառապանց ուղի ունի եւ տենց էլ շարունակելու է, ինքը մեր ջոկատի կազմում է։ Մենք չգիտեմ, ազնիվի լուրը ստացել ենք, մենք էլ շրջապատման մեջ էինք, որ խաբարը եկել էր, բայց փառք ասում, ուշեմ այդ ամեն ինչ անցավ գնաց, ազնիվ ջան, մեր հաղթանակները առջևում են, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք շատ, որ մեր ազնիվին, մեր ընկերոջը հասավ։ Ապրեք, ուղղակի եթե թույլ կտաք, եթե կարելի է հրամանատար ջան, մի երկու երեք խոսքով ավելի խորացված թող ճանաչեն էլի, որտեղինա մասնակցել, ինչպիսի գործողություններ է կատարել, եթե կարելի է։ Դե որ ջոկատից է եղել։ Կոնկրետ անդրադառնանք այս պատերազմին, այս պատերազմում ուրեմն երկրապահ կենտրոնի բաժանմունքի վաշտով ազնիվը մեր հետ մեկնել է Ջաբրայիլ, եւ Ջաբրայիլում մենք ամսի 2-ից մեկից Ջաբրայիլում մենք արդեն զորամասում ենք, եւ ամսի 2-ից ազնիվը իր էլի մեր աղջիկ երկի հետ միասին կազմակերպել է զորամասի ուշկետը,
նաև մեր երջոնել իրանց հետ, որը քշում էր շտապ օգնության մեքենան։ Եվ այդ ընթացքում Սարկել էր ու քշում էր։ Հա։ Այդ ընթացքում ծանր մարտեր էր գնում եւ անընդհատ վիրավորներ էին գալիս։ Եվ ազնիվենք օր ու գիշեր առանց մի րոպե հանգստանալու օր ու գիշեր իրանք զբաղված էին այդ վիրավորներով։ Ուժելով, օգնելով, ուրեմն ամսի 5-ին, երբ որ եղավ հարձակումը կոնկրետ հենց Ջաբրայելի զորամասի վրա, ազնիվը, աղջկերքը դաշտում, երբ որ վիրավորվել էր մեր հապետը, պետո հիվանդանոցում ցավոք սրտի մահացավ, առաջի օգնությունը հապետին իրանք են ցույց տվել, եւ դրանից հետո ազնիվս, քանի որ ծանրամարմինը մնացել էր բաց դաշտում, ես երբ որ զորամասից արդեն ժողովրդին էվակուացրել էի ու վերջինը եկա, ազնիվին հանդիպեցի դաշտում, նա ուղղակի ծնկաչոք դաշտի մեջտեղ է, սնարյադները սենց 4 կոմը տրակում էր, ինքը ծնկաչոք աղոթում։ Ես ազնիվիս էլ համուզելով, էլ խնդրելով, մետր իրար հետ գնացել ենք, հետո տպելով էլ, հեմ վերջում տպելով էի տանում։ Չեմ գալիս, ջոկատ թողնա։ Չեմ գալիս, գնացեք։ Հետո ազնիվին ինձ տված, որ թողել եմ ապահով տեղ, տարը հասցրեցի ժայռերի հետևը, ինձ տված ապահով տեղ եմ թողել, են մի վիրավոր ունենք ընդեղ նաև Մանվելը, որին էլի ազնիվս գլուխը վիրակապեց, արկասում Մանվելս լավա, ես թողնելով ապահով տեղ իմ ուրիշ ճոկատի, ես գնացի, որպեսի ոչ տահավակեն, որովհետև եվ մինչև մենք ոչ տահավակեցինք իրակ գլուխ, մինչև երկու օր մենք շրջապատման մեջ էինք ընկել, մինչև դուս եկանք, մեզ լուր եկա, որ ազնիվիս չգիտեմ խի իրանք գնացել էին, հասցրել էին գուզգային, ազնիվիս ինչ-որ ուղղություն էին ցույց տվել։ Խաղ ուղղություն էին ցույց տվել, ես դուրս եմ եկել նորից Ջաբրայելի ճաստի վրա, որտեղ արդեն թուրքերը կային։ Պահկվելով տեսա երկու հատ զինվոր վիրավոր տղա, մնացել է իրանց կողքը, մինչև իրանք մահացան, մինչև վերջի պամպուշտը կրակեցի, բայց հետո տղեկին տեղափոխել էի ավտոյի մեջ, որ այնտեղ խոզերն էին մանգալիս, չէի ուզում, որ տղեկի դիակները խոզերը ուտեն։ Հետո Ջաբրայելում առաջ անգամ էի ճանապարհը ուղղ սխալվել էի, գնացել էի դեպի Ալարեր, դե գիտեի, որ Ալարերում էլ մերոնք կան, բայց դե մինչև հասել էի, ուժը չկային, ոչ մեկ չկար, երկու օր շրջապատման մեջ եմ եղել, դրանից հետո թուրքերը միամիտ ինձ բռնել են, քնել էին, եթե քնած չեն էի, չէին բռնի։ Տեսանութը որ կա, էդի սարքին իրանք, հա, տենց։ Տեսանութը, էդի տպելուց հետո, ինձ 15 հոգով տպելով բերել են, հասցրել են իրանց, որտեղ որ կայնաց են զինոզնամտեր կա, էդ իրանց արծիների անվանը, շտաբը տենց ասաց։ Վերին հասցրին ընդեղ, հակի շոհերը սաղջաղել էին, իրանք տպել են իրանց թուրքական պալատկեն, պլաշ պալատկեն, հետո նկարաման ժամանակը մի հատ աջալ են գտել, այդ աջալը տվեցին, հագնեմ։ Չէ, այդ մանրամասները Սարք, ուղղակի սարքված էր էլի, հա, չէ, որտեղ ինքը իրանք մտածում էին, որ իմ համար վատություն էին անում, բայց այդ մի կոմիտեի համակարգը նաեր, որ ազնիվը համ, եթե չլներ այդ վիդեոն, եթե չլներ այդ սարքած սյուժեն, կարող է կենթանի, հա, կարող է հետել չգար, բայց ամենակարևոր բանը, որ ազնիվը էլի դա սխրանք է, որ կարողացել էր պահել, որ ինքը ազատամարտիկ է, որովհետև եթե իմանային, որ ինքը ազատամարտիկ է, առավել եւս երկրապահը, ազնիվին կտոր էին անելու։ Էլ չեմ ասում տանջելով ինֆորմացիա են փոքելու եսի մեջ։ Էդ են աղոթքներն է, էլի ասեմ ճանը, որ դաշտում աղոթքներն են, որ այնա որ ես մի հատ խոսք եմ ուզում մենակ ասեմ,
Ճոջան ամաս։ Ես չեմ եղել դավաճան ու կյանքում չեմ եղել։ Ես սիրել եմ, սիրում եմ ու կսիրում եմ այդ։ Ազնիվ ջան, հետո դու դավաճանրներ մենք ստե գործում ենք տանում։ Դուք թքածում եք։ Ոնց եք ասում այդ պատերազմը կրվել պարտվել։ Դուք թքած ունեցեք, բոլորը ձեզ սիրում են։ Ամենացավալը այն է, որ խոսում են այն մարդիկով, որ իրենց կանանց յուպքի տակը պահկված են եղել։ Մի վախեցի։ Ազնիվ ջան, դրա համար ես գոնա գնացել եմ, ես գիտեմ ինչի համար եմ գնացել։ Աղջի սուս։ Իսկ դուք ինչի չեն գնացել, դիտի աղջի։ Եղա։ Ազնիվ ջան, ամենակարևորը հենց դրա համար։ Մենք ողջունում ենք եւ ձեր կողքին ենք, Ազնիվ ջան։ Ամենայն անկեղծությամբ է սա։ Բոլոր այս հետեւտալ հիմա լիքը լավ բաներ գրելով ողջունում են ձեզ բոլորիդ։ Համար ամենակարևորը քո մարտական ընկերները այսօր եկել են, կողքդ կայնել են, այդ խոսակցությունը անողներին էլ ակնկալում են։ Դա բաժը դերն է տաբլետկով մինչև մի ֆորմի ջերմնա։ Եղավ, այսքանը ձեզ ամենալավն ու բարին առողջություն ու քանի որ այստեղ շատերս գիտենք, որ ցավոք կա, բարի լավի կողքին կան վատը, միտի համակերպենք դրա հետ, չէ՞ գնել ջան։ Դի դու ավելի լավ գիտես, որտեվ այսօր փնովողները, այսպես վարակույրի հետևից խոսացողները շատ-շատ են, թող Աստված բոլորին իրանց սրտի ուզածով տա, չէ՞ որ վերկնքում Աստված կա, եւ ամեն մեկը թող ստանա իր պատիժը։ Ես շնորհակալ եմ ձեզանից, որ դուք եկաք հասակ ստեղ օգնությունը բերեք Աստծիկ, որտեղ կան մարդիկ, որ զանգում են, առաջարկում են իրանց օգնությունը, ոնց ասում են, որ առանց կամերայի, առանց լրագրողների, ասում դե լավ, ինձ էս հետո կզանգի։ Ահա, ո՞րտեղ ես երրորդ ամիսը ստեղ եմ, այդ 3 ամիսը իրանք գալիս են ու գալիս են։ Այո, չէ։ Բա պետք է գործով, ամեն ինչ պետք է գործով ու մաքուր պարզ բաց այդ։ Այսքանը, Աստված ձեզ պապան, բոլորիդ շնորհակալություն։ Խաղաղություն։